1944 թվականի հունիսի 8-ին Վանաձորի մշակութային կյանքում տեղի ունեցավ մեծ փոփոխություն։ Բացվեց ազգային պատկերասրահի Կիրովականի մասնաճյուղը, որը 5 տարի հետո վերանվանվեց Կիրովականի կերպարվեստի թանգարանի։ Պատկերասրահի շենքը կառուցվում էր որպես կենցաղի տուն, սակայն մի քանի վանաձորցիների ջանքերով վերածվեց թանգարանի։ Ունենալով քաղաքին խելամիտ ղեկավար, այդ կենցաղի տունը մեծ չարչարանքով, ես դա իմացել եմ Երևանում, մեծ չարչարանքով Երևանում կարողանում է համոզել համապատասխան վերևի օղակներին, մի կերպ համոզել, որ բացվի այստեղ ուրեմն Երևանի Հայաստանի պատկերասրահի մասնաճյուղ։ Արդեն 40 տարի անցել այդ ժամանակներից, թանգարանը հասցրել է հարստանալ նկարներով, քանդակներով։ Թանգարանն այս պահին ունի շուրջ 1600-ից ավելի նկարներ։ Էքսպոզիցիան մեր հարուստ է, ոչ միայն քանակով, այլ նաև իրեն որակական հատկանիշներով։ Շատ զարմանք է հարուցում այն մարդկանց մոտ, ովքեր գալիս են հատկապես արտերկրից, արտասահմանից, որովհետև նման փոքր քաղաք եւ նման մեծ թանգարան եւ հարուստ թանգարան, նրանք ովքեր գիտեն, թե ինչպես է դա ձեռք բերվում, ինչպես է դա պահպանվում, այդ ամենը նրանց մոտ զարմանք է առաջացնում։ Վերջին շրջանում թանգարանի պահուստային ֆոնդը հաստատել է նկարներով եւ քանդակներով յուրահատուկ մոտեցման եւ քաղաքականության շնորհիվ։ Այստեղ բացվող ցուցահանդեսներից, անհատական ցուցահանդեսներից հետո մեկ աշխատանք նախապես պայմանավորված եմ լինում ես հեղինակի հետ, եւ մեկ աշխատանք մենք ընտրում ենք եւ հեղինակը նվիրաբերում է թանգարանին։ Մոտավորապես մոտ 100 աշխատանք մենք ունենք եւ դրանք բոլորը բարձր մակարդակի շատ լավ աշխատանքներ են։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափակալոյանը նշեց, որ Հայաստանը հարուստ է տաղանդաշատ նկարիչներով, այդ առումով թանգարանի բախտը բերել է։ Նրանք բոլորը, ովքեր մեր էքսպոզիցիաներում կախված են, բոլորը արժանի են եւ բոլորը հզոր ու մեծ արվեստագետներ են, նկարիչներ են։ Այդ առումով մեր հանրապետությունը հարուստ է։ Մեր թվային քանակական, մեր թվային առումով տոկոսային հարաբերությամբ որ նայենք, երրակի, քառակի, հինգակի անգամ մեր մոտ արվեստագետները մեր հանրապետությունում շատ են, եւ պիտի ասեմ, որ նաեւ ոչ միայն քանակ, այլ նաեւ նրանց մտածողական, կատարողական արվեստի հզորությունը նույնպես բարձր։ Վանաձորում բնակիչների սակավ լինելու եւ սոցիալական վիճակի պատճառով թանգարանի այցելուների թիվը պակասել է, սակայն թանգարանի աշխատակիցները մի շարք միջոցառումների շնորհիվ կարողանում են վանաձորցիներին հրավիրել թանգարան։ Թանգարանի աշխատողների ենթուզիազմի շնորհիվ, որ կապը պահպանում են մտավորականության հետ, դպրոցների հետ, ուրեմն բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ, եւ կարողանում ենք այդ աշխատանքի շնորհիվ գոնե երիտասարդությանը եւ ուսանողությանը մտավորականության մոտ պահել։ Այսօր թանգարանի ամենամեծ խնդիրը վերանորոգումն է։ 40 տարիների ընթացքում շենքը հնացել է, արվել են կոսմետիկ վերանորոգումներ եղել են, բայց այսօր կապիտալ վերանորոգման կարիք է զգում շենքը։ Այսօր ժամանակակից ձևերի մեջ, այսօր թանգարանները ժամանակակից թանգարանների մասին է խոսքը, այլ մոտեցումներ ունեն, սկսած լույսերից, ամեն ինչը, էքսպոզիցիայից, մոտեցումներից։ Փափակալոյանը խոսեց նաև ջերուցման մասին, թանգարանը ձմռանամիսներին բավականին լուրջ խնդիրներ ունի։ Նաև ջերուցման խնդիր ունի շենքը, ձմեռվա 3 ամիսները այցելուներ հնարավոր չի, որ մենք ունենանք։ Ճիշտ է, աշխատանքներ կատարվում են, բայց ներքին սենյակները ջերուցվում են, որտեղ աշխատասենյակներն են գազաֆիկացված, ջերուցվում է գազի վարարաններով, բայց դա շատ մինիմումն է։ Ամռան տակից կարողանում ենք խուսափել, պատուհանները ենք բացել, բացում ենք այդ պատուհանները, կարողանում ենք, իսկ ձմեռը ոչինչ անել չենք կարող։ Ձմեռը թանգարանում ջուրը սարճում, այսինքն զերոյից ցածր է իշխում, նկարները բնականաբար դրանց չեն շահում, մեղմ ասած
Covid-ը ասած դժվար է։ Վերանորոգումների մասին կերպարվեստի թանգարանում կոստյումներ գրեթե ամեն տարի են լինում, բայց յուրաքանչյուր ձմեռ աշխատակազմը ինքը ջանք չի խնայում պահպանելու թանգարանի ֆոնդը սեփական ուժերով։ Մարինա Անդրեասյան, Տաթևիկ Ղազարյան, Միք հեռուստաընկերություն։